Այսօր աշխարհը փոխվում է աննախադեպ արագությամբ։ Պետությունները մրցում են ոչ միայն բանակներով ու ռեսուրսներով, այլ տեխնոլոգիաներով, գիտությամբ եւ զարգացման արագությամբ։ Եթե Հայաստանը չդառնա տեխնոլոգիական պետություն, նա չի կարողանա իր տեղը զբաղեցնել 21-րդ դարում։ Հայ ազգային կոնգրեսը առաջարկում է տեխնոլոգիական զարգացման նոր ուղի, ներդրումներ արհեստական բանականության, ռոբոտատեխնիկայի, կիբերհամտանգության եւ գիտահետազոտական ծրագրերի մեջ։ Պետությունը պետք է դառնա արագ, թվային եւ արդյունավետ, իսկ երիտասարդները հնարավորություն ունենան իրենց ապագան կառուցելու ոչ թե արտերկրում, այլ հենց Հայաստանում։ Այսօր աշխարհը մտել է նոր դարաշրջան։ Մի դարաշրջան, որտեղ պետությունները մրցում են ոչ միայն բանակներով կամ բնական ռեսուրսներով, այլ տեխնոլոգիաներով, մտքով եւ զարգացման արագությամբ։ Եթե Հայաստանը չլինի տեխնոլոգիական առաջընթացի առաջնագծում, չի կարողանա զբաղեցնել իր արժանի տեղը համաշխարհային տնտեսությունում։ Մեր նպատակը պարզապես թվայնացման մասին գեղեցիկ խոստումներ տալը չէ։ Մեր նպատակը տեխնոլոգիական Հայաստան կառուցելն է։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է արհեստական բանականության, կիսահաղորդիչների եւ չիպերի դիզայնի, նանոտեխնոլոգիաների, ռոբոտաշինության եւ այլ ուղղություններով աշխատող ձեռնարկությունների, գիտահետազոտական աշխատանքների պետական ֆինանսավորում։ Սա նշանակում է պետական ծառայությունների ամբողջական թվայնացում, որպեսզի քաղաքացին այլևս ժամեր ու օրեր չկորցնի հերթերում, այլ ամեն ինչ ստանա արագ, թափանցիկ եւ առցանց։ Սա նշանակում է ազգային սուվերեն արհեստական բանականության ստեղծում, որը թույլ կտա ապահովել ազգային անվտանգության շահերի պահպանումը։ Սա նշանակում է լուրջ ներդրումներ կրթության մեջ, ծրագրավորում, ինժեներիա, կիբերանվտանգություն, ռոբոտաշինություն եւ գիտահետազոտական զարգացում, որովհետեւ Հայաստանի ամենամեծ ռեսուրսը ոչ թե ընդերքն է, այլ մեր մարդկանց միտքը։ Սա նշանակում է աջակցություն ստարտափներին եւ տեխնոլոգիական բիզնեսին, որպեսզի տաղանդավոր հայերը իրենց ապագան կառուցեն այստեղ, ոչ թե արտերկրում։ Եվ ամենակարևորը, տեխնոլոգիան մեզ համար առանձին ոլորտ չէ։ Սա գործիք է զարգացնելու տնտեսությունը, անվտանգությունը, առողջապահությունը, կրթությունը եւ պետական կառավարումը։ 21-րդ դարը Հայաստանին չի սպասելու։ Եթե դուք էլ ուզում եք, որ Հայաստանը ոչ թե հետևի ապագային, այլ ստեղծի այն, հունիսի 7-ին ընտրեք Հայ ազգային կոնգրեսին, համար 10։ Այսօր աշխարհը փոխվում է աննախադեպ արագությամբ։ Պետությունները մրցում են ոչ միայն բանակներով ու ռեսուրսներով, այլ տեխնոլոգիաներով, գիտությամբ եւ զարգացման արագությամբ։ Եթե Հայաստանը չդառնա տեխնոլոգիական պետություն, նա չի կարողանա իր տեղը զբաղեցնել 21-րդ դարում։ Հայ ազգային կոնգրեսը առաջարկում է տեխնոլոգիական զարգացման նոր ուղի, ներդրումներ արհեստական բանականության, ռոբոտատեխնիկայի, կիբերհամտանգության եւ գիտահետազոտական ծրագրերի մեջ։ Պետությունը պետք է դառնա արագ, թվային եւ արդյունավետ, իսկ երիտասարդները հնարավորություն ունենան իրենց ապագան կառուցելու ոչ թե արտերկրում, այլ հենց Հայաստանում։